Pașinian, milioneri, miliardneri hed capvat, nach duc ierec tari, ișhanuțean rechinec, e hoșorat suțov bolori, banca in hașibnerit sksat, usumna sirelec, e uzme marza nagrel, vor vore ve bance gâtel, gitec iercor arac, ais de alicium, zer caracacan, timia antamnerit mega populismi mărțuite, uzum haitarare. Հիմա ինձ մոտ տպավորությունը, որ մենք մանիպուլյացիայի մրցույթի մեջ ենք, ես ուզում եմ ասել, որ և այն դեպքում, և այս դեպքում դուք վստահաբար մրցակիցներ չունեք, դուք տևական ժամանակ է պարոն Փաշինյան պնդում եք, որ Արցախը բանակցություններից դուրս է եկել 98 թվականից հետո, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանից ժամանակ, լրացնելով պարոն Արամ Վարդևանյանի հարցը, քանի որ ժամանակ չեղավ, մի քանի մեջբերում ընդամենը 97 թվականի հունվարի 25 Հայաստանն այլևս չի բանակցի Ադրբեջանի հետ Ղարաբաղի հարցի շուրջ առանց Ղարաբաղի մասնակցությամբ, այս մասին հայտարարեց Հայաստանի Հանրապետության նախագահ գլխավոր խորհրդական Ժիրայր Լիպարիտյանը։ Նրա խոսքով ժամանակին Հայաստանը ընդառաջեց և ընդունեց Ադրբեջանի առաջարկությունը անցկացնել երկկողմ բանակցություններ, որպեսզի փորձի դյուրացնել բանակցությունների ընթացքը։ Մի մեջբերում Լևոն Տեր-Պետրոսյանից, եթե կարելի, Ալիք Արզումանյան, պաշտոնավարման 100 օրվան նվիրված ասուլիսի ժամանակ 97 թվականի փետրվարի 15 ասում է, որ փետրվարի 24-ին կկայանա եռանախագաների առաջին նիստը եւ հավելում է, որ այսուհետ Հայաստանը Ղարաբաղյան հարցով չի բանակցի Ադրբեջանի հետ, եթե բանակցություններին չմասնակցի Ստեփանակերտի 97-ի փետրվարի 15 եւ վերջում Լևոն Տեր-Պետրոսյան 97 թվական փետրվարի 22 ասում է, որ հարցի լուծումը կարելի է գտնել միայն Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի միջև բանակցություններում։ Ամենից լավ կլիներ իհարկե, որ Ադրբեջանը և Լեռնային Ղարաբաղը սկսեն ուղիղ բանակցություններ։ Տեսեք, ես իհարկե զարմացաշեմ, որ դուք շարունակում եք պնդել, որ բանակցություններից Արցախը դուրս է մնացել երկրորդ նախագահի օրը, քանի որ հենց դուք եք հայտարել, որ բանակցային ներբությունները ալևից եք ճշտել, այդուհանդերձ երբեք դադարելու գոնե այս հարցով մանիպուլացնել հասարակությանը, սա գուցե նաև ռետորական հարց է, իսկ բուն հարց է, երբեք ի վերջո պատրաստվում այցելել Արցախ։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյան, համեցեք պարոն վարչապետ։ Արտաքին գործերի նախարարը պատասխանել է այդ հարցին, Հայաստանի Հանրապետության բազմաթիվ պաշտոնյաներ այս ընթացքում այցելել են, շարունակում են այցելել և այլ պաշտոնյաների այցը կկազմակերպվի ըստ նպատակահարմարության։ Արձագանք։ Արձագանք եմ։ Մանիպուլյացնելու մասով ուրախ եմ, որ չարձագանքեցիք, ընդունեցիք դիտարկումները։ Պարոն Փաշինյան, երբ Արա Այվազյանը այցելեց Արցախ հունվարի 6-ին, դրանից հետո Իլհամ Ալիևը զգուշացրեց, սպառնաց, որ այլևս Հայաստանի իշխանությունները չայցելեն Ղարաբաղ իր բարերով։ Դրանից հետո մենք չենք ունեցել ոչ ձեր մակարդակով այց, ոչ նախագահի մակարդակով այց և ոչ էլ աղքի մակարդակով այց և նաև ԱԳ-ի նախարարի մակարդակով այց։ Հարցս ուղիղ է, երբ դուք անհրաժեշտություն կգտնեք, նպատակահարմարություն բառ օգտագործեցիք, եթե չեմ սխալվում, երբ նպատակահարմարություն կգտնեք այցելել Արցախ։ Այդ հայտարարությունից հետո Հայաստանի տասնյակ պաշտոնյաներ այցելել են Լեռնային Ղարաբաղ, Արցախ, այդ այցելությունները լուսաբանվել է, ես արդեն ասացի, ըստ նպատակահարմարության Արցախի նախագահի և իշխանությունների հետ կորոշենք և որոշում կայացնենք։